Ասում են, թե միանգամից կյանքում ոչինչ չի կատարվում։ Միանգամից ոչ մի կարպետ եւ ոչ մի գորգ չի պատրվում։ Միանգամից բեր չի շինվում ու չի քանդվում միանգամից։ Միանգամից ձյուն չի գալիս եւ չի փչում անգամ քամին։ Միք չի հասնում միանգամից, ուր մնաց թե խելոքանան։ Զույգ չեն կազմում միանգամից, ուր մնաց թե երեքանան։ Միանգամից չեն կշտանում եւ չեն զգում ջրի կարիք, ոչ այսօրն է անցյալ դառնում, ոչ էլ վաղն է դառնում գալիք, այս ամենը ճիշտ է, հարկավ, հենց այսպես է, ինչ որ կա, սակայն եթե իմ կյանքի մեջ գեթարցնեն միանգամից, թե ես ինչ եմ գերադասում, ինչ եմ ուզում ու երազում, ես կասեի, ինչ լինում է, թող որ լինի միանգամից։